TV-ին ներկայացնում է։ Ուրեմն սկսեցին։ Դու գոգո, գնում ես անտար, բերում ես Եղևնի, որ զարդարենք։ Որո՜։ Դու Նինի, սարքում ես տարբեր տեսակի ուտելիքներ ու ամենակարևորը շատ։ Ինչի՞։ Որ մնա թթվի։ Ես նոր տարի չեմ ան։ Եհովայի վկա ես, բրատ։ Ոզի բուդ եմ ուզում, աձին դոման եմ ուզում, մեր բակնու լալա Մնացականյանի զեմ ուզում։ Այո, բորշո ես բերել։ Ահ, բորշո ես, սպասիբը։ Շնորհավոր նոր տարի։ Քարե դարդ այսօր 21-ից 30-ին։ Աշխարհը մեր նա, մեր նա, աշխարհը մեր նա, նախնադարում ամենը մի հայ, աշխարհի տեր նա։ Ահ։